Սոցիումի եթերում պարբերաբար անդրադառնում եք տեղահանված քաղաքացիների խնդիրներին ու դրանց համապատասխան լուծումներին։ Արցախն այսօր ապրում է տեղահանվածների հոգսերով։ Եվ այս հաղորդման շրջանակներում ևս փորձեցինք հասկանալ տեղահանված քաղաքացիների առաջնահերթ կարիքները։ Տեղահանված քաղաքացիների ժամանակավոր կացության պայմաններին ծանոթացավ մեր գործընկերուհի Արև Դանելյանը։ Ադրբեջանի կողմից ծանզազերծված պատերազմի արդյունքում հազարավոր արցախցիներ ստիպված լքեցին իրենց տները։ Պատերազմի օրերին մեր բնակչության մեծ մասը ժամանակավոր ապաստանեց Հայաստանի Հանրապետության տարբեր բնակավայրերում, իսկ պատերազմի ավարտին անմիջապես հաջորդեց մեր քաղաքացիների զգալի մասի վերադարձը։ Անորոշ ու ցավով լի այդ օրերին բնակչությանը կացարանով ապահովելու հարցում առաջին քայլը մայրաքաղաքում ու շրջաններում գործող հյուրանոցներում նրանց տեղավորելն էր։ Ամիսներ անց գործընթացը դեռ շարունակվում է։ Նոյեմբեր ամսից սկսված Արցախի Հանրապետության տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունը տեղահանված քաղաքացիներին տեղավորում է Արցախում գործող հյուրանոցներում և հյուրատներում։ Այս պահի դրությամբ շուրջ 40 հյուրանոցներ և հյուրատներ զբաղեցված են տեղահանված քաղաքացիներով, շուրջ 1300-ից ավելի քաղաքացիներ արդեն բնակվում են հյուրանոցներում և հյուրատներում, սակայն քաղաքացիներ կան, ովքեր որ դիմել են և սպասում են իրենց հերթին։ Եվս մեկ հյուրանոց արդեն ավելացել է ու շուտով կբնակեցվի քաղաքացիներով, ովքեր որ արդեն հերթագրվել են։ Քաղաքացիների մոտ հարց է առաջանում, թե որ ընտանիքները կարող են այդտեղ բնակեցվել։ Նախարարությունը առաջնորդվում է ըստ առաջնահերթության, այսինքն հաշմանդամության կարգ ձեռք բերած կամ հաշմանդամություն ունեցող տեղահանված քաղաքացիներ, զոհված ընտանիքի քաղաքացիներ, զինծառայողների ընտանիքներ, նաև բազմազավակ ընտանիքներ։ Հյուրանոցներում բնակվող քաղաքացիները ապահոված են բոլոր պայմաններով։ Առաջին օրվանից առ այսօր հյուրանոցների մեծ մասը քաղաքացիների նաև սնունդ է տրամադրում, բայց տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունը այս հարցում որոշ փոփոխություններ է նախատեսում։ Բոլոր հյուրանոցները և հյուրատները ունեն բոլոր կոմունալ պայմանները քաղաքացիների համար, այսինքն տաք սառը ջուր, կոյուղի, լվացքատներ, հերթով քաղաքացիները կարողանում են օգտվել լվացքատներից սննդի հետ կապված։ Նախարարությունը փորձում է հավասար պայմաններ ստեղծել բոլոր միջոցառումների ու բոլոր քաղաքացիների համար, այդ իսկ պատճառով քննարկման փուլում են ու փորձում ենք լուծել սննդի հետ կապված խնդիրը, որովհետև բնակվարձից օգտվող քաղաքացին ինքնուրույն է կազմակերպում իր կենցաղը և սննդի հետ կապված խնդիրները, միաժամանակ հյուրանոցում բնակվող քաղաքացին օգտվում է հյուրանոցի ծառայություններից։ Հյուրանոցներ կան, որոնք որ այս պահին ծառայություն են մատուցում, բայց նախարարությունը փորձում է երկու կողմերին էլ հասկանալ ու ընդհանուր լուծում գտնել սննդի հետ կապված հարցում։ Արցախի Հանրապետության կառավարությունը տարեսկզբին նախագիծ է մշակել, որի համաձայն մեր քաղաքացիները արտոնություններ են ստացել կոմունալ վճարների մասով։ Ընդ որում, արտոնություններից օգտվում են բոլորը, բացառությամբ հյուրանոցներում ժամանակավոր բնակվող քաղաքացիների։ Հյուրանոցներում և հյուրատներում բնակվող քաղաքացիները ենթակառուցվածքների համար որևէ վճարումներ չեն կատարում։ Բոլոր վճարումները ներառված են հյուրանոցային ծախսերի մեջ, որը որ նախարարությունն է հոգում, այսինքն էլեկտրամատակարարում, ջրամատակարարում և գազը։ Հյուրանոցներում բնակվող տեղահանված քաղաքացիների ցանկը պարբերաբար ենթարկվում է փոփոխության, վարձու բնակարաններ գտնող քաղաքացիները միանգամից տեղափոխվում են։ Թե որքան կտևի այս գործընթացը, նախարարության աշխատակիցը դժվարանում է ասել, միայն համոզված է աջակցություն տրամադրում են իրենց ուժերի և ռեսուրսների սահմաններում։ Հստակ ժամանակահատված չկա, թե քաղաքացիները ինչքան ժամանակ են բնակվելու հյուրանոցներում և հյուրատներում, սակայն քաղաքացիներ կան, ովքեր որ ընթացքում գտնում են վարձով բնակարան, տեղափոխվում են և օգտվում են մյուս ծրագրից, վարձավճարների փոխհատուցման ծրագրից։ Քաղաքացիներ կան, ովքեր որ գնում են համայնքներում բնակվելու, այսինքն ժամանակ առ ժամանակ ցուցակը թարմեցվում է և այն քաղաքացիները, ովքեր որ հերթում են, սպասման փուլում են, կարողանում են իրենց տեղավորել հյուրանոցներում։2021 թվականի առաջին եռամսյակի ընթացքում Արցախի առողջապահության նախարարության բուժ հաստատություններում ծնվել է 311 երեխա, որոնցից 149 տղաներ, 162-ը աղջիկներ են։ 292 երեխա ծնվել է մայրաքաղաքում, 19 երեխա՝ Մարտակերտում։ Հունվար-մարտ ամիսներին Արցախում արձանագրվել է զույգ երեխաների 6 ծնունդ։
Արցախի Հանրապետությունից Հայաստանի Հանրապետության բուժ հաստատություններում ծնվել է 18 արցախցի փոքրիկ, 9 տղա, 9 աղջիկ։ Արդյունքում Արցախի Հանրապետությունում ընդհանուր ծնելիությունը առաջին եռամսյակում կազմել է 329 երեխա, 158 տղա, 171 աղջիկ։ Տարհանված քաղաքացիների ճակատագրերը հաճախ կողքի են, միավորվում են մեկ տանիքի տակ, հիմք դառնալով ավելի նոր ու համեր աժգոյության։ Այսպիսին է նաև մեր այսօրվա հերոսների պատմությունը։ Պատերազմից հետո շատ ընտանիքներ հյուրընկալվել են Ասկերանի շրջանի Բերքաձոր գյուղում։ Ինչպիսին է այդ ընտանիքների առօրյան մեր հաջորդ տեսանյութում։ Տեղահանվածների ճակատագրերի բացահայտման հետքերով այսօր Բերքաձորում ենք։ Փոքրիկ համայնքը պատերազմից հետո ապրում է իր հյուրերի մեծ ու փոքր հոգսերով։ Տեղահանված առաջին ընտանիքները Բերքաձոր են տեղափոխվել դեկտեմբերի 1-ին։ Այս պահի դրությամբ համայնքում կա 26 ընտանիք տարբեր շրջաններից՝ Մարտունու շրջանից, Հադրութի շրջանից, Բերձորից, Շուշից, Ասկերյանի շրջանից, Մերվերի ենթաշրջանի բնակվում են տարբեր տեղեր, առանձնատներում են բնակվում, հիմնականում Հորիզոն Թրեյդում եւ Փարոս Հյուրանոցում։ Հորիզոն Թրեյդում 11 ընտանիք, 27 հոգի։ Վերջին 5 ընտանիքը 3-ը Կովսականից, 2-ը Բերձորից, 1 ամիս առաջ ընդունեց։ Horizon Trade կազմակերպությունը, որի մասին պատմում է համայնքապետը, վաղուց դադարեցրել է իր գործունեությունը Բերքաձորում։ Պատերազմի օրերին կազմակերպության սեփականատեր Կարեն Շահինյանը ազատկացարանը անվճար տրամադրեց կարիքավոր իր հայրենակիցներին։ Մարդասիրական այս քայլը ճակատագրական եղավ վետերանոցի բնակիչների, այդ թվում Հայրապետյանների ընտանիքի համար։ Երբ կռիվը սկսվեց մեր գյուղում, բոլոր կանայք երեխաները ասացին, որ պիտի դուրս գան գյուղից։ Ով ուզեց դուրս եկա, ով չուզեց մնաց, դրանցից մեկը ես էի, որովհետև իմ տղան էլ էր կռվումը, իմ ամուսինն էլ էր կռվումը։ Գյուղը ծմակի մեջ կռիվ տուալ, դեղ թոլք է չնայալ, իրանց օրիշ ազգնայալ, ես մլան ին նողոքակ կռտայիս, էքսի օրեն ուժեի կուչուկուչի իրանք շտացալան, եկանը մինչեր մին 5-6 հոգի եկանան։ Իմ աղջիկս էլ էր վիրավորներ էր փրկում, ինքը ասաց, մամա, ես չեմ փախչի, որովհետև ես վիրավորներ պիտի փրկեմ։ Իր երեխան իմ մոտ էր, 8 տարեկան երեխան իմ մոտ էր, իմ 16 տարեկան երեխաս էլ իր ընկերների հետ միասին սնարադ էին կրում։ Արդեն որ հասան Կարմիր բազարվան թուրքերը, այդ ժամանակ մեր գյուղի տարածքներում էլ կային թուրքեր։ Արդեն մենք գիշերները չենք կարողանում քնել։ Դռները կապը քլում էինք, որ այս րոպեին թուրք կմտնի ու մեզ կսպանի։ Քուչ-քուչի ուժը կամակ կացա, եկաց ծնաղ գյուղ, ծնաղ գյուղից էլ հերա կռիվ տուարտեղ, նորից հետ եկա շոշ գյուղը։ Նորից մին 5 օրը շոշ գյուղը մեկ կացել պոստերյում դենում։ Հետո նոյեմբերի 15-ին եկավ Ստեփանգերդ։ Կռիվը հանդարտվեց, վերջացավ, ամուսինի զանգեց, ասեց, մի տուն ենք ճարել, եկեք ես շենքի մասին էր խոսքը, երեխոցով բոլորը այստեղ տեղափոխվեցինք։ Մեր գյուղան մին 4 ընտանիք ներ, հետո իրանք կեցալան գյուղերը, տունը ներցրա, կեցալան գյուղերը, հետո քուչ-քուչի ուրիշ ընտանիքներ եկան, միացավ։ Մեծ դժբախտությունը հաճախ համախմբում է մարդկանց։ Հյուրատան տանիքի տակ շուշեցիները, հադրութեցիները, ասկերանցիներն ու քաշաթաղցիները դարձել են մի ամուր ընտանիք։ Խոստովանում են, համախմբված լինելու հանգամանքը խնդիրները չի պակասեցնում, բայց դարձնում է դրանք առավել հեշտ հաղթահարելի։ Համայնքապետի, համագյուղացիների, հյուրատան տիրոջ ու հումանիտար կազմակերպությունների օգնությունն էլ փոքրինչ թեթևացնում է կենցաղային հոգսերի բեռը։ Կարծես մուկ մի ընտանիք լինենք այստեղ։ Իրար հետ արդեն կապված, մուկ իրար էլ չենք հել ուզիսկի հրաժեշտ տանք։ Այս մարդիկ մեզ շատ օգնեցին, գյուղապետը կինը Զարինե անունը, շատ օգնեց մեզ։ Երբ որ նոր էին տեղափոխվել, տեղահանվել համայնք տարբեր տեղերից, նույնիսկ վարչակազմից, նրանք ստացել են օգնություն, մարդասիրական օգնություն, տրամադրվել են, հագուստ է տրամադրվել։ Կարեն Շահինյանը ամեն ինչով ինքը շորեր բան բերեց սկզբում, մեզ ամեն ինչ տվեց, ասեց, ում ինչ կարիք ունի, ես շորերով կբավարարեմ ձեզ, ուտելիք էլ բերեց Երևանից,
ամեն ինչով մեզ սկզբում իրենք բավարարեցին, միջև կարմիր գրեսը արդեն օգնություն էր տալիս։ Ամիսը մեկ անգամ Կարմիր խաչի միջազգային կազմակերպության կողմից բոլոր տարհանվածները այցելում են համայնք եւ այստեղից ստանում են իրենց դա կլինի թե սնունդ, թե հիգենա։ Հյուրատան պայմաններից ու պետական աջակցության ծրագրերից գոհ են։ Կազմակերպության սեփականատեր Կարեն Շահինյանը հյուրանոցի համար նախատեսված պետական նպաստներից չի օգտվում։ Այսօր պետությունը հոգում է Horizon Trade-ում բնակվող քաղաքացիների միայն կոմունալ ծախսերը։ Լուսի բանը մեկ է փակել մենը առաջի ամիսներին։ Գեսի 60-100-4000-ը բռնել, որից 60000-ը պետությունը տվել է, 44-ը մեկ է տվել։ Գազի համար եկել են, թան 1 միլիոն փողած գրված, այս ընտանիքներ սաղը բան է կարել, պասպորտները բանով գնացել է կառավարություն, իրանք դեղ սաղ պասպորտներին բանը հազնելիք իրանց, իրանք դեղ բան են արելի, որ ինք 25 մանից են տալիս, ինչ են տալիս, նահանք դուրծ են եկել։ Բացի այդ, եղանակի փոփոխության պայմանավորված վերաբնակիչները նոր հագուստի կարիք ունեն։ Աջակցության կարիք ունեն առավել եւս այն ընտանիքները, որոնք բերքածոր են տեղափոխվել վերջին ժամանակահատվածում։ Կենցաղային իրեր ստացել են, բայց որ արդեն նոր եկածները չեն հասցրել, ինչքան որ եղել է հերոստացույց, Սառնարան, Անկողին, Վարարան, այդ կարգի, քանի ընտանիք այդ պահի դրությամբ, ասենք հունվար, փետրվար ամիսներին, դեկտեմբեր, հունվար, փետրվար ամիսներին, քանի տեղահանված ընտանիք եղել է, ըստ ընտանիքների բախշվել է։ Բայց այս պահի դրությամբ էլի կարիք ունեն թե կենցաղային, թե հագուստի և թե սննդի։ Ամենամեծ կարիքը նոր աշխատանքն է։ Աշխատատեղերը համայնքում քիչ են։ Մանկապարտեզի բացակայությունն է վերաբնակեցված երիտասարդ ընտանիքներին, ստիպում է գյուղից տեղափոխվել քաղաք։ Կարմիր խաչը իր նպաստներով փորձում է աջակցել գյուղացիներին, որպեսզի հայրապետյանների ընտանիքի օրինակով վերաբնակիչները սկսեն զբաղվել գյուղատնտեսությամբ։ Չնայած համայնքում գործում է Էրմի փակ բաժնետիրական ընկերության Ալարաղացը, Քարավան սահմանափակ պատասխանատվության ճանապարհաշինարարական ընկերությունը, բայց համալրված են, թե բանվորներով, թե ինժեներական աշխատողները կա։ Դպրոցը նույնպես համալրված է ուսուցիչներով, աշխատատեղ չկա համայնքում։ Այս ամիս նրանք ստացան գյուղատնտեսական գործիքներ և սերմացուներ։ Շատերը հասկանալի է գյուղից են, չեն կարողանում առօրյա կյանքը պատկերացնել, նստած կամ չաշխատել, այդ էլ ստացան, որ կարողանան գոնե իրանց լեզվով ասած այդ միլակ կանաչին էլ անեն, որ իրանք օգտագործեն։ Բոլոր տեղահանվածների խնդիրները նման են իրար եւ լուծելի են աջակցման նախագծերի միջոցով։ Սակայն տարբեր են պատերազմից տուժած յուրաքանչյուր քաղաքացու հոգու կարիքները։ Տիկին Արեգան ափսոսում է, որ չհասցրեց տնից անել փոքր որդու ոսկե գավաթը։ Այսօր 16 տարեկան Ալեքսը աշխատում է ընտանիքին օգնելու համար, իսկ պրոֆեսիոնալ սպորտը եւ հաղթական ոսկե գավաթը մնացին ավետարանոցում։ Մուկ ուրիշ ոչ մի տեղից տուն չենք ուզում, մենակ մեր գյուղը, թեկուզ վառված, թեկուզ ջարդված, թեկուզ ինչ ուզում ա լինի, մեր գյուղը տան, մեր գերեզմանները, մենք գնանք մեր Սուրբ Վանքերը։ Այդքան ոչինչ, բայց բալասը մեզում, քմագինենք, ասնակ բալաս շտղա, մավրիկը, թորմսա, ես այնգե օխտան մեսա ես կարեմ չունար, անց միանք էլան, կեցալա մարդունի երկու օրե խոսալա, ունցուցին չուս ասալա լեղմ, դան այդ անսի օթին էլ խոսաչ, էլ անհայտ գործիլնա, բեր մուչայ մենք սորկորով, տղծելին գյուդում չկու։ Դժվարությունները հայրապետյաններին չեն վախեցնում։ Տիկին Արեգան հյուրատանը կենցաղային խնդիրները հոգում, ամուսինն է նպատակ ունի մի օր վերականգնել նախկին մեծ ֆերման հայրենի գյուղում։ Սեդատատը նույնպես հավատում է, վաղը օրը լուսավոր կլինի, կորած թոռը անպայման կվերադառնա ու կբացի իրենց հարազատ տան դուռը։ Տեղահանված քաղաքացիները իրենց հայրենի տան առօրյայի եւ դժվարությամբ վաստակած ունեցվածքի հետ մեկտեղ անցալում են թողել նաեւ իրենց սիրելի զբաղմունքն ու աշխատանքը։ Նոր աշխատատեղեր ստեղծելու եւ տարհանվածներին աշխատանքով ապահովելու խնդիրը այսօր առաջնային է։ Արդյոք այդ ճակատագրին արժանացած քաղաքացիներին այսօր հաջողվում է Ստեփանակերտում գտնել նոր աշխատանք, փորձեցինք պարզել հարցումների միջոցով։
Որտեղից եք? Շուշից ենք։ Շուշից։ Ես Շուշիի բնակիչ եմ։ Հադրութի շրջան, ես Թաղեր գյուղից։ Գյուղ Թաղասեր, Հադրութի շրջան։ Մենք Հադրութից ենք։ Հադրութի ռայոնից։ Շուշից։ Ես Շուշից եմ։ Ինչ մասնագիտություն ունեք։ Մանկավարժական նկարտած, բայց աշխատում ենք տեխնոլոգիական համալսարանում որպես հավաքարարուհի։ Պատրաստ ենք աշխատանք։ Չէ, միջև էլ աշխատանից կլանդը դեմերտո նորենով բոլորիս վերցրալա աշխատանքի լասալող գիգա գործի։ Մասնագիտությամբ քույր եմ ավարտել եմ բժշկական քոլեջը։ Ես ավարտել եմ տեխնիկումը գյուղատնտեսական։ Աշխատում եմ Շուշիի մշակույթի եւ երիտասարդության կենտրոնում։ Շուշիում աշխատում եի, ես վերջը տարին չէ, քանի որ թոշակառու եմ, MCS-ի։ Ես 15 տարի եմ ՉՍ-ում դիսպետչեր եմ աշխատել։ Հադրութում աշխատում եմ, մասնագիտությունը ՍՍԿՉ Գանձապահը, բայց աշխատում եմ Ղարաբաղ Տելեկոմում ավագ խորհրդատու։ Հադրութում խոհարար եի հապենում, բայց Երեմյաների ճաշարանում։ Աշխատում եի փրկարարծառայությունում։ Ես դուրսն եի եկել էստես, կռիվացեցի կռիվան էլ իմանացի։ Աշխատում եմ Շուշի պետական մանկապարտեզում որպես դասիրակչուհի։ Աշխատում եք այստեղ։ Ոչ։ Սպասում ենք նախարարության հրահանգներին, ասացին, որ կզանգեք, դեռ սպասում ենք։ Հույսով ենք, որ մեզտեղ են տրամադրելու ու մենք շարունակելու ենք մեր աշխատանքը։ Սոցիալ նախարարության պահեստներումը որպես օգնության բաժանող աշխատում եմ։ Դուք եք դիմել աշխատանքի համար, թե առաջարկել եք։ Չէ, ես գնացել եմ կուրտկա ստանալու օգնություն։ Ասացին, կարա գաք մեզ մի քիչ օգնեք։ Սկզբից որպես կամավոր եմ գնացել, ու հետո առաջարկեցին, ասացին մնացեք աշխատանքին։ Կառավարությունում եմ գրանցվել պարոն Խանոմյանի մոտ։ Սպասում եք պատասխանին, բայց դե երևի ամսից ավելի արդեն ոչ մի պատասխանել չկա։ Հիմա հաստուխ եմ։ Դուք եք դիմել աշխատանքի համար։ Չէ, իրանք են կանչել, ես իրան տարել եմ, ընկերոջս էլ տարել եմ։ Երեխաներն էի պահում, ոչ տանն եմ։ Այս կռվից հետո բոլորս կրճատմատակ եք ընկել անհասկանալի պատճառով, չգիտեմ ինչի համար։ Վերաշխատանքն ի՞նչ։ Աշխատանքի համար մեր նախկին աշխատատեղերն եք բանարել, դիմել, բայց ապարդյուն։ Հիմա բուժում եմ, նորից հետո ծառայության ծառայեմ։ Պատերազմից հետո դեռ չենք վերաբացվել, մոտ օրերս հուսով ենք կվերաբացվի մանկապարտեզը և աշխատանք ունենանք։ Հարցումների արդյունքները ճշգրիտ ամփոփելու համար պետք է հաշվի առնել, որ մեր կատարած հարցումների ընթացքում շատ քաղաքացիներ աշխատանքի էին։ Նրանց բարեբախտաբար հաջողվել է գտնել նոր աշխատանք կամ պահպանել հին աշխատանքը։ Որոշներն էլ, չնայած պատերազմական դժվարությունների, ստեղծել են նոր աշխատատեղեր, ինչպիսին է մեր տեսանյութի հերոսուհին։ Այնտեղ ուրիշ աշխարհ էր, այնտեղ մեր աշխարհն էր, մեր ամեն ինչով, նույնիսկ ասենք դրսում, որ անցնում էին անցորդները, որ չէի ճանաչում, այդ մարդկանց էլ եմ կարոտում ես, ու ամեն իմ մի քար, ես իմ ամեն մի թուփ, ամեն մի ծառ։ Արմինեն է Հադրութից, անցյալի մասին խոսելիս հաճախ նախընտրում է լռել, հետ նայելիս էլ մտքով քայլել հայրենիքի հարազատ փողոցներով։ Լեռների ու ձորերի կարոտը, սակայն, ստիպում է անցյալի հետ կիսված ներկան հյուսել նորովի։ Հադրութ համայնքի կազմում ընդգրկված են նաև Վանք և Տյակ գյուղերը, որոնք ողջունում են մեզ մինչև բուն քաղաքին հասնելը, պատմում է Արմինեն։ Ես Վանք գյուղում էի ապրում, այնտեղից 2 կիլոմետր ճանապարհ էի անցնում, կարելի ասած սարից իջնում էի քաղաքը։ Ոսոր ձորի մեջ լինի, սարերով շրջապատված քաղաքա մի փոքր, որ ես շատ եմ սիրում այդ քաղաքը։ Իսկ Վանք գյուղը մի քիչ էս բարձր, ոնց որ սարի վրա։ Այդտեղ Սպիտակ խաչ եկեղեցի կա, որ այդ ամբողջ այդ տարածքում բոլոր մարդիկ ամեն շաբաթ կիրակի բարձրանում են Սպիտակ խաչ եկեղեցում մուն վառելու, մատաղանելու։ Աչքերս փակում եմ ու մտովի տնից դուրս եմ գալիս ու իջնում եմ սալոնը։ Ամեն ինչը ես հիշում եմ, էլի ամեն մի քար, ամեն տեղ, հենց մտովի ես քայլում եմ այդ ճանապարհը ու միշտ սպասում եմ, որ մի օր կգնամ։ Կորցրած տնից, հայրենիքից հիշողություններ դարձած անցյալից ոչինչ փրկել հնարավոր չէր։ Իր գործին նվիրված մարդը միայն աշխատանքը կարող էր փրկել պատերազմից, որպեսզի հետո էլ աշխատանքը դուրս բերի իրեն դժվարին հոգեվիճակից։ Արմինեն անկեղծանում է, Երևանի գեղեցկության սրահներից մեկում աշխատելը պատերազմի ծանր օրերին ինչ-որ կերպ թեթևություն են բերել։
Ես արդեն 11 տարի է զբաղվում եմ մարսավիրությամբ, շատ սիրում եմ իմ մասնագիտությունը, կարծում եմ լավ տիրապետում եմ հաշվի առնելով, որ ահագին հաճախորդներ ունեմ, այստեղ էլ կան ահագին հանրություններ, որ գալիս են, նույնիսկ իրանք մենակ իմ հաճախորդները չեն, կոնկրետ որ հանրութից են, դրա համար ձգտում են գան իմ մոտ։ Այստեղ ասենք մարդիկ չեն ճանաչում ինձ, հանրութում դե ավելի շատ էին հաճախորդներս, արդեն ստաբիլ էր էլի աշխատանքս, գիտեի որ այսքան հաճախորդ ունեմ, ամսական այսքան եկամուտ ունեմ։ Վարսավիր լինել Արմինեի մեծ երազանքն էր դեռ վաղուց։ Մեծ աշխատասիրության շնորհիվ եւ ավագ կրոջ օգնությամբ նա հասավ իր երանելի նպատակին։ Սկզբում ստիպված էր աշխատել ուրիշների համար, հետո ստեղծեց իր սեփական գործը, որը Արմինեն դժվարությամբ է գեղեցկության սրահ անվանում։ Այնուամենայնիվ նա կարծում է, որ հաճախորդը չի նայում, թե դու որտեղ ես աշխատում, ինքը նայում է քո աշխատանքին, թե ինչպես ես աշխատում։ Այնտեղ ահագին հաճախորդներ ձեռք բերեցի, տարածքներ ունեինք, որ սկզբից չէինք աշխատեցնում, հետո սալոն բարձրինք, սկսեցի այդտեղ աշխատելը։ Գտնվում էր Խորնախպյուր կոչված մեր հադրութի այդ հրապարակի դիմացը, ամենակենտրոնական մասում։ Շատ լավ էր անցնում օրերը, չէինք պատկերացնում, որ այսպիսի վիճակ կլինի, այսպիսի օրեր, որ կգա մեր դեմը, կհայտնենք այսպիսի վիճակում։ Ընտանիքի մեծ տղան Թեմուրը պայմանագրային զինծառայող է, մասնակցել է պատերազմին, ծնողների հպարտությունն է։ Փոքրը Արտուրը դեռևս դպրոցական է, զբաղվում է բռնցքամարտով, հադրութում է թողել իր հաղթանակները փաստող պատվոգրերն ու մեդալները։ Ամուսինը հիվանդություն ունի, տան հոգսը մեծ տղայի և Արմինեի ուսերին է։ Այս իրավիճակում Արցախում մնալն ու արարելը դեպի հաղթանակ տանող ճանապարհի առաջին քայլն է համարում։ Արցախ եկա ու միանգամից հասկացա, որ պիտի այստեղ մնամ, ինչքան էլ չլինի իմ հողն է։ Հետո այստեղ բավականին բարեկամներ, ծանոթներ, հաճախորդներ կան, որ ասենք ինձ զգում եմ, որ շրջապատված եմ սենց մոտիկներով, հարազատներով, ուրիշ գեղեցկության սրահում էի աշխատում։ Հետո եկա այս շենքը մի քիչ այնպես կարողան վիճակում, բայց տեսա, որ գեղեցկության սրահը, որոշեցի վերցնեմ ու եւ ապրենք, եւ աշխատեմ, ու այնպես այս թիմն էլ հավաքեցի, շատ լավն են, շատ լավ մարդիկ են, տղաներն են, աղջիկներն են, շատ լավն են, իրենց շատ սիրում եմ։ Միշտ ջերմ մտնորդ է, հաճախորդները մտնում են ու իրենց շատ լավ են զգում, ասում ասկի չենք էլ ուզում ստեղից դուրս գանք։ Հադրութում ապրած վերջին ճակատագրական ռոպեների վկայությունն են Արմինեի ներկա լավատեսությունն ու աշխատանքի հանդեպ ունեցած մեծ հոգատարությունը։ Աշխատանքում ունեցած մի փոքր ձեռբերումն անգամ նակապում է հայրենիքի և ապագայի հետ։ Արմինեն պատերազմից փրկել է իր առօրյան բնորոշող որոշ իրեր։ Ես որ դուրս եմ եկել տնից, նույնիսկ կարևոր իրեր կային չեմ վերցրել, բայց այդ ռմբակոծության ժամանակ իջել եմ Հադրութ ու իմ գործիքներն եմ վերցրել։ Ուր գնամ առանց իմ գործիքների, ես ով եմ։ Ճիշտ է, էլի կառնես, բայց ասենք ես իմ համար կարևոր իմ աշխատանքն է, էլի, որտեղ գնամ, ես կարամ մի կտոր հացը վաստակեմ։ Կարծես թե զգում էի, որ վերջին անգամն եմ դուրս գալիս երեխեքի, մեկեր աղբոր քրոջ երեխեքի մի քանի նկար ցենց վերցրել եմ, բայց դե շատ նկարներ եմ թողել երեխեքի, վինետկեքը թողել եմ այնտեղ։ Ես իմ տենց մի քանի կարևոր բան, առաջին հերթին շունս կվերցնեի, մենակ շուն։ Ասում է տղաս, փոքր տղաս, ասում մաման, ինքը մեզ վստահում էր, մենք իրան դավաճանեցինք։ Նա չհանձնվող հադրութեցու տեսակ է, ում ճամփաբաժանները մոլորեցնել չեն կարող, նա հստակ գիտի ինչպես և դեպի ուր է քայլում։ Արմինեն ցանկանում է, որ իր նախաձեռնողականությունը օրինակելի լինի իր հայրենակիցների համար, իսկ տրամադրվածությունը ապագայի հանդեպ լինի վարակիչ։ Խորհուրդ կտամ, որ աշխատեն, զբաղվեն իրանց սիրած գործով, միշտ պայքարեն, միշտ առաջ նայեն, միշտ հավատան, որ ամեն ինչ լավ կլինի։ Մի քիչ շատ է դժվար, բայց ելքը կա միշտ էլ։
Ցանկալի պայմաններով աշխատանք գտնելը անշուշտ խնդիր է, բայց ոչ պակաս բարդ է նոր զբաղմունքի համար նաև ներքին ուժ գտնելը։ Տեղահանված քաղաքացիները պատրաստ են նույնիսկ չնչին հնարավորության դեպքում վերակառուցելու իրենց ապագան, այսպիսով իսկ շնացնելով իրենց բաժին հայրենիքը։ Իսկ առանց այն էլ պակասած աշխատատեղերի և գործազուրկ քաղաքացիների խնդիրներին խոստանում ենք անդրադառնալ Սոցիումի հաջորդ եթերներում։